Արտաշետ շատ սիրուն եւ հանգիստ քաղաք է։ Այսօր եկանանք Մաքուրցի, դրա տաքսից են կարանք անցենք 250 դրամից։ Դու այդքան նայում ես, հավանում ես, դրա համար է ես շատ քայլել եմ այսօր։ Բարև ձեզ բոլորին։ Այսօր ես 1000 դրամ մարտահրավեր եմ անում։ Այսօր ես գնում եմ Արտաշատ։ Իմ մոտ միան 1000 դրամ կա։ Այս 1000 դրամով այսօր ես մարտահրավեր եմ անում։ Տեսնենք կհերիքի այս գումարը։ Գնացենք։ Այսօր ավտոբուս չկա։ Հիմա ես այտենց գնում եմ քայլելով։ Տեսնենք քանիսինը հասնենք ընդե։ Հետո սկսենք մեր մարտահրավերը։ Եկանանք այսօր նայ Մաքուրցի։ Երևի անձրև ա գալիս։ Հիմա ես հասել եմ Սահումյան։ Լելի կա 4 կիլոմետր։ Որ ջան, ավտոբուսը եկել է, ես որ հասել ենք Սահումյան, դե եկել է հետևից ավտոբուս։ Հիմա ես գնում եմ, հեսա հասնում եմ, շուտով հասնենք։ Հասանք Արտաշատ։ Հիմա սկսենք մեր 1000 դրամի մարտահրավերի։ 100 դրամ ես ծախսել եմ ավտոբուսի համար։ Հիմա մնաց 900 դրամ։ Հիմա ես գնում եմ։ Իմ ամբողջ բյուջեն է էս 1000 դրամը։ Ուրիշ գումար չեմ օգտագործելու այսօր։ Արտաշետ շատ սիրուն եւ հանգիստ քաղաք է։ Ինձ շատ դուր է գալիս ստե։ Այսօր ստեից առնենք մի հատ պակպակ։ Ես էդի առել եմ 250 դրամից։ Հիմա մնաց 650։ Հիմա ես ստե նստած եմ։ Էն անձրևը սա խառնել ա իրա հետ։ 20 րոպե, 30 րոպե սպասենք, տեսնենք այդ անձրևը կտրվում ա, թե չէ։ Եթե չի կտրվա, գնալու ենք տուն։ Եթե կտրվավ, էլի նկարենք։ Նայ, անձրևը կտրվավ։ Ես իստե եմ։ Հիմա գնում եմ էն կողմ։ Հիմա ես ջուր եմ ուզում եմ խմեմ։ Սա մի հատ շիշ կառնենք։ Ես գնում եմ ընդե, էն City Center սուպերմարկետ կա մեծ։ Գնում ենք ներսը, ես չեմ գնացել вообще։ Այսօր գնանք, ֆռանք, նայենք։ Ես գնացել եմ ներս, եկել եմ, ընդե ամեն ինչ կա։ Ես էն եմ արել մի հատ ջուր, մի հատ էն լովիկա պեչենիկից։ Հիմա ես ստեից գնում եմ, ես 500 դրամից առել եմ։ Հիմա մոտը մնացել 150 դրամ։ 150 դրամ է մնացել, 1000 դրամ է։ Հիմա ես գնում եմ ընդե կայարան, տենանք ընդե մեր գյուղի ավտոբուս կա, թափերականի։ Եթե ավտոբուս չկա, նորից քայլելով գնալու ենք այն 6-7 կիլոմետր։ Այսօր եկանանք Մաքուրցի, դրա համար է ուզում եմ շուտ գնամ։ Եթե ստե մնամ երկար, անձրևը սկսեց, հետո չենք կարանք ստեից գնանք, դրա համար հիմա ես ստեից գնում եմ։ Եկել եմ ստե, նա ստե ավտոբուս կայնած է։ Սա հարցնենք ստե մեկից։ Գևորգ ջան, ավտոբուս չկա, տաքսի չենք կարանք անցենք։ Մոտդ մնացել է 150 դրամ։ Ես եկել եմ ստե, բայց ստե ավտոբուս չկա։ Հիմա ես այտենց գնալու եմ, այս 7 կիլոմետր ոտ-ոտ։ Ես լավ եմ արել, որ ջուրը առել եմ։ Էս մարտահրավերը շատ թանկ է նստելու է իմ վրա այսօր։ Հիմա այն 7 կիլոմետր այ տենց է գնալու եմ քայլելով։ Բայց այսօր այդքան շոգ չի, հով է, հիմա հանգիստ քայլելով հեթանք նկարելով հեթանք հանգիստ։ Նայ, ձմերուկ, եմիս, կուկուրեց։ Հիմա էսի երկրորդ մարտահրավեր է իմ համար, որ 7 կիլոմետր այդտենց գնանք, բայց ոչ, բայց շուտ բան չենք խոսալենք, մինչև ընդեչի հասնեմ, այդքան նկար է։ Այ հիմա ես հասել եմ Սահումյան գյուղ։ Հիմա ես թե նայ Սահումյան գյուղում եմ։ Գևորգ ջան, հիմա ես իստե եմ ալե Սահումյան գյուղում։ Ալե իստեից կա 3 կիլոմետր, 4 կիլոմետր, չգիտեմ ինչքան է։ Հիմա ես եկել եմ իստե։ Էս Սահումյանի վիդեոն դու շատ է հավանել ես։ Գևորգ ջան, հիմա ես ստե հասել եմ ստե քամի աուզեք։ Նայ։ Գևորգ ջան, մի մոռացեք մի հատ լայք դնել, մի բան գրեք։ Ես էդի դու այդքան նայում ես, հավանում ես, դրա համար է, ես ձեր համար եմ այդքան անում եմ։ Ես մի հատ լայք եմ ուզում։ Ոչ փող, ոչ մի բան, ոչ մի բան չեմ ուզում ես ձեզանից, մենակ լայք ես, կամենտեր եմ ուզում։ Մի հատ լայք եք։ Այս ոտը դա այսենց տակից ստեից ցավում է։ 7 կիլոմետր քայլել եմ, հեսա հասնում եմ։ Ժողովուրդ ջան, ես արդեն հասել եմ տուն։ Սա մի քիչ հանգստանանք։ Շատ քայլել եմ այսօր։ Եթե դու հավանել ես վիդեոն, մի մոռացեք լայք դնել, բաժանորդ գրվեք, գրեք մեկնաբանիչերում, թե ուր կգամ հաջորդ վլոգի համար։ Հանդիպենք հաջորդ վլոգում։